72 տարեկան եմ, ես 82 տեն 10 տարին հեչանեն 70 տարվա մեջ ես չեմ տեսել այս գյուղում sense մեծ միջոցառումներ։ Ստեփանավանի տազաշրջանի Սվրդլով համայնքում ջրի ներքին ցանցի վրա կառուցման մեկնարկը կտրվի օգոստոսին։ Անհրաժեշտ քանակությամբ նոր խողովակներն արդեն գյուղում են 450 միլիոն դրամ աջակցությամբ ջրամատակարարման համակարգի շինարարություն իրականացնելու են Արարատշին տրեստի մասնագետները։ Որպես մարզի հիմնախնդիր մարզպետի կողմից ներկայացվեց Հայաստանի Հանրապետության նախագահային, նախագահի այցի ժամանակ եւ մարզի 3 կարեւորագույն հիմնախնդիրներից մեկը դարձավ խմելու ջրագծերի կառուցումը Լոռու մարզի ուրեմն Ճոճկան, Մեծայրում, Կաթնաջուր, Սվերլոր համայնքներում ծրագիրը կլինի նաեւ հետագայում շարունակական ներկադրությամբ արդեն մի քանի համայնքներում ավարտվել է Ճոճկան Մեծայրումում։ Կաթնաջուրը եւս Լոռու մարզի այն 5 համայնքներից է, որն ընդգրկվել է գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակի միջոցներով ջրամատակարարման համակարգի բարելավում ծրագրում։ 168 միլիոն դրամ ներդրում, որից 10%-ն է համայնքայինը։ Համայնքապետի խոսքով 380 տնտեսություն եւ ավելի քան 2000 բնակչություն ունեցող գյուղն արդեն իսկ շուրջօրյա ջրամատակարարում ունի։ Ընդհանուր առմամբ անցկացվել երկարադիմացկուն պոլիեթիլենային խողովակների 15000 գծամետր ներքին ցանց արկա է ջրի բարձր որակ։ Նորը վերջ է ջուր է գալիս։ Հաշիվ է գյուղը ցանցավորված, քանի որ սա կրանտերի բաց է, գազարյան ջրը, իրան ծելածը ջրը մենա։ Համարյա գտնվում է բասենից վերևի կետերում, որը ստեղ ջուր կա, այսօր վանորով, ամառ վանորով։ Հաշիվ է գյուղը լրի ցանցավորված է։ Ջուրը գալիս է մաքուր։ Մաքուր զուլած ջուր է։ Այն ժամանակ 7 ռուբլի տրակայում հա ժանգաջուր էր գալի, մարդիկ դաժե փորացավերին երևի ինգնեմ իմ կարծիքով։ Իսկ մի մաքուր ջուրը գալիս է, տունես ոչքեն լցվում է, լրիվ տունը ցանցավորվում է, բաղնակով, ամեն ինչով։ Դե որ այստեղը թե ցավորեմ ենք գյուղի կենտրոններում, ներքեններում, բաբշե հիմնականում ջուր ունեն պաստառանի։ Ինչպես գյուղապետը, այնպես էլ բնակիչներն իրենց երախտագիտությունը հայտնեցին Հանրապետության կառավարությանն ու Լոռու մարզպետին իրենց համար կարևոր կենսական խնդրի լուծման համար։ Ծրագրի իրականացման արդյունքում հաջողվել է համայնքում իրականացնել 24 ժամյա խմելու ջրի ջրամատակարարում եւ ամենակարևորը որակյալ ջուր, նշեմ, որ նաեւ բարձր ճնշմամբ, ինչը այսօրվա պայմաններում նաեւ անհրաժեշտ է կենցաղային տեխնիկաների նորմալ բնականոն աշխատանքը ապահովելու համար։ 70 տարեկան, 75 տարեկան կնիգի արխեին վերեմ ունեմ, մարգսել եմ ջրեմ, սոխել ունեմ, համեմել ունեմ, անուշ դերել ունեմ, որ հավաքեմ տանեմ իմ երեխան, շատ գոյ եմ, մեծապատիվ։ Ես շնորհակալություն եք հայտնում ձեզ, որ դուք հարգելեք նաև մեր ժողովրդին, հարգելեք մեր հնավունը, մեր սովորություն ու ատատները, տասված որ միշտ պատրաստ լինեք ժողովրդին աջակցելու համար։ Բաչին դժվարին հարց եղել է ջրի հարցը, հիմա այսօր ես տեսնում եմ, որ այն իրականություն է դառնում։ Ծրագրի արդյունավետությունը բավականին մեծ է, քանի որ մեր հանդիպումները ցույց են տալի, արդեն մեր գյուղական համայնքներում նաև խմելու ջրի հետ կապված փոխվում է նաև մարդկանց կենցաղը, ապրելակերպը։ Մեր հանդիպումները ցույց տվեց, որ բավականին գոհ են, մարդիկ շատ գոհ են, որովհետև այսօր խմելու ջուր արդեն նաև տներում կունենան համապատասխան կենցաղային ավելի նորմալ պայմաններ։ Երկու համայնքներում էլ փոխմարզմետները լսեցին նաև համայնքներում առկա խնդիրները։ Սվերդլովցիներն օրինակ իրենց մտահոգությունն արտահայտեցին գյուղամերձ միջհամայնքային ճանապարհների անբարեկարգ վիճակի վերաբերյալ, նաև բարձրաձայնեցին դպրոցի տանիքի վերանորոգման խնդիրը։ Տիգրան Բադոյանն իր խոսքում նշեց, որ եթե բնակչությունը բարեխղճոր են, ժամանակին ու բավարար մակարդակով է կատարում իր պարտականությունները, ապա մեծանում են նաև այս կամ այն ծրագրում համայնքին ընդգրկվելու հնարավորությունները։ Վերաբարձրացրած հարցերն էլ կքննարկվեն անպայման լուծումներ գտնելու նպատակով։ Անետ Կապետյան, Համբետ Պապանյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Վերդլով, Կաթնաջուր։